Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Երկու ունգեր ովշում նստած իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում աղբերեր եք գնացել էի բժշկի, ես բժիշկը ովշում ասեց քնելուց առաջ մի բաժակ արախ խմի նոր քնի. Մա, բա դու ինչ արիր, ասում ինչ պտի անեի աղբեր, երեք 10 անգամ պարկել եմ քնելու. Մեկը գնում է հոգեբանի մոտ, ասում այ բժիշկ ջան, ես մեր տան նեբելը խոսում է, ասում այսինքն ո՞ս խոսում, ասում հա կոնկրետ գարդիրոբը խոսում է, ասում այսինքն ո՞ս է խոսում, էլ ասա ջոգեմ, ասում այ ցավը տանեմ, երեկ իրիգուն գործից հոգնած եկա տուն, պարկեցի, որ քնեմ, մեկ էլ ես գարդիրոբը սկսեց խոսել, ասում հա քնեց, ասում ես կնիկսը ֆռած ասես, հա քնեց, ասում ես շկաֆը ֆռած ասես, դե լավ ես գնամ, այ դե չդիմ ասա, ասում հա հելա կայնա մուննա թեկա վրեն ասի, արա չասկցա, ես 3 տարի ես կրեդիտ եմ մոծում, մնացել է 2 ամիս, հլնես այդ հաս, հա? Ես բժիշկը ովշում հիվանդին 6 ամիս ապրելու ժամանակ է տալիս, ես հիվանդը գնում է ովշում չի հասցնում, ես բժշկի փողերը տա էլի, ես բժիշկը գժվում է 6 ամիս էլ է երկարացնում. Մտա աղջիկ էթում է ովշում տեր հայրի մոտ, ասում է, տեր հայր, մեղք եմ գործել, ասում է, ինչ մեղք ես գործել, դուստրի, ասում է, հաչացել եմ, ասում է, հաչալը մեղք չի, դուստրի, ասում է, ասում է, հաչացել եմ, շնացել եմ, ասենք, նատուրի չեմ ջոգում, էսի սկորիա, թե կատաֆալկա, ես երեխեն մորը հարցնում, ասում է, մամ, այդ ճիշտ է, որ մարոժնի երշիկից օգտակար է, ասում է, տղա ջան, հիմա դաժե ծխելն է երշիկից օգտակար, ասում է, կորոնավիրուսը ուզում էր գար Հայաստան, այն էլ եկավ տեսավ տամոժնի իշ գներա ֆռում, թողեց այդ գնաց, ուրեմ դպրոցում ժամանակաձևերն են անցնում, ես ընկեր Մարգոն Վարդանիկին հարցնում, ասում է, Վարդանիկ, խնդրում եմ ամուսին, դա ո՞ր ժամանակն է, Վարդանիկը ֆռում, ասում է, ընկեր Մարգո, անիմաստ կորցրած ժամանակն է, ես թորը գալի պապուն, ասում է, պապի հետ ի՞նչ ես անում, ասում է, պատմական կինո եմ նայում, բալես, ասում է, պապի հետի պատմական կինո չէ, խուժանական կինո է, բալես է ծերը մարա խուժանականի մամար արդեն պատմական է, Եսիեն պահնա, երբ որ մեծ աղբորը ասում են փոքր աղբորը ուշադիր կլնես միջև գանք, մեկը ովշում ավտոն տանում արեստավորի մոտ, ասում է ցավը տանեմ, ավտո այս տորմուզները չի պահում էլի, կարաս սարքես, ասում է ո՞ր չեմ կարա այ աղբեր, պրոստը ձեռս գործ կա էլի, ասում է կայնացրա, վաղը չեմ ուսոր գգաս կտանես, ասում է այ ցավը տանեմ, չեմ կարա այդքան սպասեմ, ասում է շատ վռազ եմ էլի, ասում է այ ցավը տանեմ, բա որ վռազ ես էլ տորմուզն ի՞նչ ես անում, քշի գնա էլի, Սաբարանցի նորոյին ասում են, ես ի՞նչ լավ ործանելի չես ցանը վրետ, անունը ի՞նչ է, ասում է դուխի, Սաբարանցի նորոն գնում է իմ աստունի մոտ, ասում է, ո՞րն է հավերժ երջանիկ լինելու գաղտնիքը, ասում է, դե պետք է չվիճես էլի հիմարների հետ, ասում է, չէ, ես օրինակ համաձայն չեմ, ասում է, դու շատ ճիշտ ես, ես քո հետ չեմ վիճի, Սաբարանցի նորոն ընկերների հետ բլոտ խաղալու ցալնում, պտի խաչի իշմարտա հայր մերն ասում, մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն.